Հոլանդական աշխարհահռչակ The Voice նախագծին հայտագրվել արդեն հնարավոր չէ։ Հայտերի ընդունման վերջին ժամկետը 3 էր։ Ուժերը փորձել ու համաշխարհային հռչակի արժանանալ որոշած հարյուրավոր երիտասարդները այսօրվանից սկսել են մասնակցել նախնական լսումներին։ Պրոֆեսիոնալ վոկալիստները մասնակիցների ելույթները կունկնդրեն ու նրանցից լավագույն 120-ին կընտրեն կոնգրես հյուրանոցում։ West Western Congress հյուրանոցը Հայաստանում ընտրվել է այն տարածքը, որտեղ 3 օր շարունակ լինելու են The Voice of Armenia նախագծի նախնական լսումները։ Այսպիսով ուրախ ենք հյուրընկալել ձեզ մեզ մոտ։ West Western Congress հյուրանոցը պատահաբար չի ընտրված մրցույթի կանոնների համաձայն, նախընտրական փուլը պետք է անցկացվի որևէ ներկայացուցչական վայրում։ Կոնգրես հյուրանոցը լիովին համապատասխանում է բոլոր ստանդարտներին։ Նշեմ, որ մեզ մոտ իտալական մենեջմենթը և հայկական հյուրընկալությունը ստեղծում են յուրահատուկ ջերմտնոլորտ, որը ևս մեկ անգամ ընդգծում է մեզ մոտ ծառայությունների մատուցման բարձր մակարդակը։ Առաջնակարգ հյուրանոցում լսումները կշարունակվեն 3 օր։ Այդ ընթացքում The Voice of Armenia նախագծի մասնակիցները հնարավորություն կունենան օգտվելու նաև կոնգրես հյուրանոցի առաջարկած ծառայություններից։ Մասնակիցները կարող են նաև օգտվել մեզ մոտ բացօթյա Կարիբյան լողավազանից։ Նշեմ, որ տարածքում ունենք մենք թայլանդական մերսման ծառայությունը, ունենք Կարիբյան բար և խաղահրապարակ, որը մեր առավելություններից մեկն է։ Նշեմ նաև, որ տարածքում կարող ենք նաև կազմակերպել կորպորատիվ երեկոներ, իդեալական հարսանյաց հանդեսներ և երեկույթներ։ Մասնակիցները հուզված են ու անհամբեր, նախագծի շրջանակում առաջին անգամ են երգում։ Նրանց ելույթները դեռևս հեռուստատեսությամբ չեն ցուցադրվի։ Մրցույթի կանոնների համաձայն ժյուրիի անդամները նույնպես դեռ նրանց չեն տեսնի։ Voice of Armenia-ն մյուս նախագծերից տարբերվում է նրանով, որ մինիմալի է հասցված սուբյեկտիվ վերաբերմունքի հնարավորությունը, այստեղ գլխավորը ձայնն է ու կատարողական վարպետությունը։ Այդ պոզիցիան ճիշտ է, որովհետև իրենք կարողանում են առանձին լսեն, կենտրոնանան ու մասնակցի ձայնը լրիվ պատկերացնեմ։ Միշտ նախագծերին հաշվի են առել թե բեմական պահվածք, թե շարմ, թե մնացած ամեն ինչը։ Ստեղ ուղակի մենակ վոկալ տվյալներ, ձայնային կատարողական տեխնիկապես երաժշտական հակումներ։ Միակ նախագծն է, որ տարիքային սահմանափակում չկար, եւ որոշեցի ցույց տալ, որ 50 տարեկանում էլ մարդիկ ձայն ունեն ու կարող են երգել։ Ոչ պակաս կան ջայլներ։ Ովքեր կդառնան Voice of Armenia մրցույթի հաղթողների հավակնորդները, պարզ կդառնա միայն այն բանից հետո, երբ հոլանդական տալպա ընկերությունում կդիտեն նախնական փուլի տեսագրությունը և կհաստատեն մասնակիցների ցուցակը։ Սյուզան Չիչակյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։